Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում լուսնային 17-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է փետրվարի 6-ին ժամը 18:39-ից մինչև փետրվարի 7-ը ժամը 19:57-ին։ Լուսնային 17-րդ օրը ազատագրման և ուրախության օր է, հաջողակ և օգտակար ստեղծագործական աշխատանքների համար։ Ուրախության օր է և էներգիայի ավելացման օր։ Բայց պետք է հիշեք, որ չպետք է օգտագործեք ձեր էներգիան մինչև թուլանալը։ Այսօր կարող եք վազել, ցատկել, զվարճանալ, ինչպես նաև կարող եք կարդալ հումորային պատմություններ, բանաստեղծություններ եւ անեկդոտներ։ Փորձեք ամեն ինչում ուրախություն տեսնել եւ իհարկե ծիծաղ։ Փնտրեք միայն ուրախություն եւ ծիծաղ, կազմակերպեք հանգիստ, ինչպես նաև կարող եք վայելել անուշ գինի։ Որքան հնարավոր է շատ ծիծաղեք։ Ուրախության օրը, որում անգամ հորետես մարդիկ վերածվում են լավատեսների։ 17-րդ լուսնային օրը նաև կոչվում է զանգեր, սա կարելի ասել ներքին թրթռում է։ Եվ ամեն ինչում տեսնեք հումոր, ուրախություն և ծիծաղեք։ Համարեք այսօր ապրիլի 1-ն է և ուրախացեք լիաթոք։ Եթե հումորի պակաս եք զգում, միացրեք որևէ հետաքրքիր հումորային ֆիլմ, մանրապատում և նայեք։ Կարող եք նաև այցելել որևէ թատրոն, հումորային երեկոների, հավաքվեք ամենաուրախ մարդկանցով և ուրախացեք, թեկուզ ամենաչնչին բանի վրա։ Ոչ մի լուրջ գործ, գործարքներ և պայմանագրեր, ոչ մի պարտավորվածություն, ոչ մի փոխհրաձգություն կամ կրակոցներ։ Հնարավոր է, որ դեռ լիալուսնից մնացած լինի որոշ ագրեսիվություն, բռնություն, ծեսկրտուք, ալկոհոլի հետևանքներ։ Փորձեք տիրապետել ձեզ, այսօր շատերը ոգեշնչված կլինեն ստեղծագործելու համար, ինչպես նաև այսօրը կարող են ձեր աչքերում լինել վարդագույն ակնոցներ, և չտեսնեք շատ բաներ, տրվեք զգացմունքների, ամենակարևորը հարկավոր է ուղեղը միշտ սառը պահել։ Լավոր է նոր բիզնեսի համար հիմք դնելու համար, դուք պետք է պատրաստ լինեք այն փաստին, որ 17-րդ լուսնային օրը սկսված ոչ մի բիզնես չի ընթանա այնպես, ինչպես պլանավորված է, և անընդհատ ճշգրտումներ կպահանջի։ Այնպես որ այսօր միայն բիզնեսի կամ նոր գործի հիմք կարող եք գցել, նայել, հաշվարկել և այլն։ Այսօրը շատ լավ է նաև ամուսնությունների համար, նման միությունը երկար կլինի և սերը երբեք չի մարի։ Հարկավոր չէ շատ ալկոհոլ օգտագործել, քանի որ կարող են առաջանալ վեճեր և կռիվներ։ Լուսնային 17-րդ օրվա խորհրդանիշն է՝ խաղողի ողկույս, ահազանգ և զանգ։ Հղիություն և բեղնավորում, լուսնային 17-րդ օրը կարելի է մի քիչ գինի խմել, բայց ծնողները ավելի լավ է զերծ մնան ալկոհոլից, եթե նրանք որոշել են երեխա ունենալ, հակառակ դեպքում նա կարող է մեծանալ որպես հարբեցող ու խաբեբա։ 17-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ երջանիկ են ընտանիքում, աղջիկները մեծանում են որպես հավատարիմ կանայք և լավ մայրեր։ Եթե ճակատագիրը նրանց չի ծանոթացնում կողակցի հետ, ապա նրանք կարող են թույլ մնալ ողջ կյանքի ընթացքում։ Նրանց համար, ովքեր ծնվել են լուսնային 17-րդ օրը, ճակատագիրը պատրաստել է երջանկություն և բարգավաճում։ Ճիշտ է, լիակատար երջանկության համար դուք պետք է գտնեք ձեր զուգընկերոջը, քանի որ առանց ձեր երկրորդ կեսի դուք կկորցնեք ձեր էներգիան և ուժը։ Այսօրը ծնված մարդը սովորաբար կյանքում հաջողակ և երջանիկ է։ Եթե ծնունդը շաբաթ օր է, դա կարող է հղի լինել անհաջող լինելու վտանգով։ Նա մշտապես կողակցի կարիք է զգում, և երբ գտնի, իր ամբողջությամբ կնվիրվի իրեն։ Միայնակ նա վերածվում է թույլ անվստահ մարդու, ով որպես կանոն կյանքում ոչինչի չի հասնում։ Մազերի խնամք, սանրվածք։ Այսօրվա սանրվածքը ձեզ համար բարենպաստ կլինի, եթե հաջորդ ամսվա ընթացքում չեք պլանավորում որևէ մեծ փոփոխություն ձեր կյանքում։ Խոսքը վերաբերվում է միջազգային ճանապարհորդություններին, բնակարանի փոփոխությանը, նոր աշխատանքի անցնելուն և ամուսնությանը։ Եթե մոտ ապագայում ամեն ինչ անկանխատեսելի է և անակնկալներ չեն սպասվում, համարձակորեն կտրեք ձեր մազերը, դա կնպաստի ձեր լյարդի և աղեստամոքսային տրակտի մաքրմանը, երիտասարդացմանը և ինքնազգացողության բարելավմանը։ Մազերը կտրելով դուք կզգաք աննախադեպ ազատություն, կդառնաք ավելի հանգիստ և անկաշկանդ, մարդիկ կգրավեն դեպի ձեզ։ Այնուամենայնիվ, դուք պետք է հրաժարվեք սանրվածքից, եթե մոտ ապագայում պլանավորեք ճանապարհ, օրինակ մեկնել մեկ այլ քաղաք կամ տեղափոխվել այլ բնակարան։
Ճանապարհին կարող են ձեզ տհաճ անակնկալներ սպասվել, որոնք կանխելու համար ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Եթե դուք պլանավորում եք ամուսնություն կամ անցում կատարել այլ աշխատանքի, ապա այսօր նույնպես չեք կարող սանրված քանել։ Վտանգում եք հարաբերությունների կայունությունը և ֆինանսական վիճակը։ Մազերի ներկում. Եթե ցանկանում եք շտկել հարաբերությունները ինչ-որ մեկի հետ, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Այսօր ձեր մազերը ներկելուց հետո դուք կկարողանաք ներողություն խնդրել այն մարդկանցից, ում առջև ձեզ մեղավոր եք զգում և անպայման ձեզ կլսեն և կներեն։ Մուգ գույնի մեջ նույնիսկ բնական ներկելն այսօր չի կարելի ներկել։ Բիզնես և աշխատանք. Հիանալի ժամանակ է գործնական շփման, նախնական բանակցությունների, բայց ոչ վերջնական որոշում կայացնելու համար։ Փորձեք հապճեպ որոշումներ չկայացնել։ Արդյունքում այսօրը կայացված անպատրաստ ու վատ մտածված որոշումները, ինչպես նաև պլաններն ու նախագծերը, կպարունակեն լուրջ սխալներ, որոնք միայն հետո կբացահայտեք։ Հիանալի օր է ստեղծագործողների, հատկապես գրողների համար։ Անձնական կյանք։ Հիանալի օր է նոր ծանոթությունների, նշանադրության և ամուսնության համար։ Կարող եք գրանցել ամուսնություն, բայց փոխադարձ սիրո վրա հիմնված, ոչ թե կրքի ու հապճեպ ծանոթության վրա, այլ երկարատև հարաբերությունների և սեփական զգացմունքների նկատմամբ վստահության վրա։ Այսօրը կարող է սիրահարվեք և առաջին հայացքից։ Հրաշալի օր է բոլոր տեսակի տոների ու միջոցառումների անցկացման համար։ Այսօրը շատ բարենպաստ է սիրո սեռական շփումների համար։ Շատ կարևոր է, որ սիրո երախտագիտության խոսքեր հնչեն նաև կնոջը։ Լավագույն օրն է երկարաժամկետ և երջանիկ ամուսնություններ կնքելու համար։ Խուսափեք դժվարություններից, չվիճաբանեք և պետք չէ վախենալ ոչ մեկից և ոչինչից։ Իսկ երազները կատարվում են երրորդ օրը։